Հայկական ֆուտբոլի լավագույն ներկայացուցիչներից մեկը Էդգար Մանուչարյանը գավաթային լավ կենսագրություն ունի։ Էդգարը գավաթակիր դարձել է գրեթե բոլոր թիմերում, որտեղ խաղացել է։ Առաջին անգամ Մանուչարյանը գավաթակիր դարձել է 2002 թվականին, երբ ընդամենը 15 տարեկան էր։ Այդ խաղարկությունում նա 1-8 եզրափակչում 1 գոլ խփեց, իսկ եզրափակչում Զվարթնոցի հետ խաղում խաղադաշտ դուրս եկավ 87-րդ րոպեին։ 2 տարի անց Մանուչարյանը նորից իր գլխավերևում պահեց Հայաստանի գավաթը։ Բանանցի դեզապակչի խաղի հիմնական և լացույցի ժամանակ նա ավարտվեց ոչ ոքի, իսկ 11 մետրանոցներով 6-5 հաշվով հաղթեց Փյունիկը։ Մանուշարյանն էլ հենց առաջին իրացրեց ու գրավեց բանանցի դարպասը։ 1 տարի անց Էդգարն արդեն հոլանդական Այաքսում էր, որի կազմում էլ նա 2 անգամ հասցրեց գավաթակիր դառնալ։ 2006 թվականին Այաքսը Կլասյան Հունտելարի դուբլի շնորհիվ կարողացավ նվաճել հոլանդական գավաթը։ Թիմի գլխավոր մարզիչ Դանի Բլինն այդ խաղում Էդգարին հայտարարությամբ չեր ընդգրկել։ 1 տարի անց Աստծո որդիները նորից տիրեցին նույն գավաթին։ Եզրափակչում մրցակիցն այս անգամ ազալկ մարներ։ Այաքսը հաղթեց 11 մետրանոցներով, իսկ Էդգար Մանուչարյանը նորից խաղաժամանակ չստացավ։ Երկար դեգերումներից հետո հայկական ֆուտբոլի ոսկե տղան տեղափոխվեց Ռուսաստան, Եկատերինբուրգի Ուրալ։ Հենց այդ թիմի կազմում էլ Մանուչարյանը 2 անգամ նվաճեց Ռուսաստանի ազգային լիգայի գավաթը։ Այսպիսով Մանուչարյանն իր կարիերայի ընթացքում 6 անգամ գավաթակիր է դարձել։ Ուշագրավ է, որ Ուրալն իր պատմության մեջ առաջին անգամ դուրս է եկել գավաթի խաղարկության եզրափակիչ։ Հուսանք, որ առաջիկա խաղը Մանուչարյանին կպարգևի 7-րդ գավաթը։